Քիմ Քարդաշյանի Երևանյան առաջին առավոտը սկսվել է 24 միլիոն հավանող ունեցող Facebook-յան էջում սելֆիի հրապարակմամբ։ Այսօր կլինեմ Փիրուզագույնով, նկատի ունենալով դիմահարդարումը, գրել է Քիմը։ Հանրապետության հրապարակից սկսվեց Քարդաշյան քույրերի կարճատև զբոսանքը։ Աստղերը նախապատվությունը տվել են շագանակագույնի երանգների և կանաչի նուրբ համադրությանը։ Քույրերը զբոսնեցին Կասկադում, որտեղ ոստիկանության բարեկապահական ծառայության գնդի աշխատակիցները և Քարդաշյանի անվտանգության ծառայողները ուժեղացված ծառայություն էին իրականացնում։ Մի կողմում ոստիկանության աշխատակիցները, մյուս կողմում Քիմ Քարդաշյանի անվտանգության աշխատակիցները, իսկ այս դռնից ներս նախաճաշում է Քիմ Քարդաշյանը քրոջ հետ։ Ռեստորանի դիմաց տևական ժամանակ սպասում էին լրագրողներն ու երկրպագուները։ Ի դեպ, Ֆինլանդիայում Նորվեգիայի հյուպատոսը ձեռագործ նվեր էր բերել Քարդաշյանի փոքրիկին։ Խաղալիքի վրա ցեղասպանության խորհրդանիշ անմորուքն է։ Արջուկը պատրաստել է Բերդ քաղաքում բնակվող մի կին։ Ես ցանկանում եմ այն սիրով նվիրել Քարդաշյանի աղջկան, Նորթին։ Քիմի ոչ պակաս հայտնի քույրը Քլոե Քարդաշյանը հիացած է երկրպագուների ջերմ ընդունելությամբ։ Նա իր Facebook-յան էջում, որը 12 միլիոնից ավելի հավանող ունի, գրել է, որ այցը Երևան չափազանց գեղեցիկ է։ Քլոեն հյուրանոցի դիմաց ծաղիկներով հավաքված երկրպագուներին հրեշտակներ է անվանել։ Քարդաշյանի այցից առաջ լրատվամիջոցները գրեցին, թե նրան մոտեցողներին և լուսանկարվողներին $1000 տուգանք է սպառնում, բայց Քարդաշյանն անկաշկանդ շփվել է ռեստորանի աշխատակիցների հետ, իսկ հրապարակում և Կասկադում զբոսնելիս չի մերժել երկրպագուների հետ սելֆիները։ Աշխարհահռչակ հայուհին բացառիկ հարցազրույց է տվել այսօրին։ Kim, please talk about your program. Եկել եմ Հայաստանի հետ ծանոթանալու և նրա մասին ֆիլմ նկարելու։ Այսօրի տեսախցիկը գեղեցկուհուն ուղեկցեց մինչև կառավարություն, ամերիկյան ռեալիթի շոուի հայազգի աստղին ընդունել է վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Լուիզա Սուքեսյան, Արմինե Ավետիսյան, Վահե Եղիազարյան, Արման Ղարիբյան, այսօր։